Սանահին վանական համալիր այս տարվանից զբոսաշրջիկները կհասնեն բարեկարգ առանց փոսերի կամ կարկատանների ճանապարով։ Շինարարի հետ պայմանագիրն արդեն կնքված է տեխնիկան պատրաստ գործի անցնելու։ Ճանապարհը անցնում է Ալավերդու Սանահին Սարարթ թաղամասով դեպի Սանահինի վանական համալիր և դեպի Ակներ գյուղական բնակավայր։ Երկարությունը շուրջ 10 կիլոմետր է, նախագծային արժեքը կազմել է մոտ 2 միլիարդ դրամ։ Եվ տարիների վեր այս բեռը համայնքային բյուջեի համար տանելի չի եղել։ Եվ սա էլ արդեն երկրորդ խոշոր ծրագիրն է համայնքում Հաղպատի վանական համալիր տանող ճանապարհից հետո, որ կառավարությունը վրա է հասնում։ Նաև ուզում եմ նշել, որ սա ազգային ժողով կառավարություն համագործակցության դասական օրինակ է։ Նախատեսվում է հիմնանորոգել նաև հենապատերը, մոտ 10 կիլոմետր մինչև Ակներ, նաև ջրահեռացման համակարգ անցկացնել, վտանգավոր ժայռահատվածներն են հեռացվելու, տեղադրվելու է ասֆալտե կրկնակի շերտ։ Հաղպատի օրինակով կարող եմ ասել, որ կար ժամանակահատված, երբ տուրիստական ավտոբուսները ուղղակի հրաժարվում էին Հաղպատ բարձրանալ, այդ ամոթալի օրերը վաղուց արդեն անցյալում են, և ուզում եմ նաև շեշտել, որ փոսալցումների տրամաբանությունից երկիրը դուրս է եկել 2018-ից հետո։ 2023-ը ճանապարհաշինական ծրագրերով Լոռու մարզի համար խոստանում է աննախադեպ լինել։ Մարտ աթան կարևոր փոշորածավալ ծրագիրը, որը մարտ M6-ը կապում է աթան գյուղին 27.5 կիլոմետր, իր 4 գյուղերը միաստուղ ճանապարհը հաջորդ կառավարության նիստերից որևիցե մեկում ֆինանսական միջոցներ նույնպես կհատկացնենք։ Ճանապարհներն արագ կառուցելու համար շինարարական երկու ընկերություն կաշխատի։ Առաջինը կկառուցի M6-ից մինչև աթան հատվածը, մյուսը դեպի գյուղեր ճանապարհները։ Մոտկորի գյուղախումբը շուրջ 40 տարի հիմնանորոգված ճանապարհ չունի, խոսքը 6 գյուղերի մասին է, որոնց դեմոգրաֆիական վիճակը ուսումնասիրելիս ակնհայտ է դառնում, որ 10-15 տարվա ընթացքում բնակության թիվը կիսով չափ նվազել է։ Վերջին անգամ 40-ից 50 տարի առաջ են նորոգվել նաև Ստեփանավանի ու Վանաձորի մի շարք փողոցներ։ Պետական ծրագրով խնդիրն այս տարի ամբողջությամբ կլուծվի։ Ունենք Ստեփանավանում Չարենցի փողոցը, նաև մեծ ծավալի աշխատանքներ ունենք Վանաձոր քաղաքի Դեմերչյան փողոցը, երկարությունը 3.7 կիլոմետր է, իր հարակից 3 փողոցները նույնպես կհիմնանորոգվեն։ Կարեն Դեմիրճյան, Գրիգոր Լուսավորիչ, Մովսես Խորենացի և Մոսկովյան փողոցների կառուցման նախագծանախահաշվային փաստաթղթերը հաստատված են, հիմա մրցութային փուլն է։ Միայն ընթացիկ նորոգումներ են ունեցել, հիմա գտնվում են բավականին վատ վիճակում։ 4 փողոցներ էլ հանդիսանում են Վանաձորի կենտրոնի գլխավոր փողոցներ և գլխավոր զարկերակներ են տրանսպորտային, և սրանց հիմնանորոգումով ամբողջությամբ կբարելավի տրանսպորտային շարժը։ Ծրագիրը ներառում է նաև մայթերի կառուցում, ինժեներական ենթակառուցվածքներով ճանապարհային կահավորում ու գծանշում։ Այս տարի կարծում եմ կմեկնարկենք նաև Վանաձոր Սպիտակ ճանապարհը, որը շատ խոշորացավալ ծրագիր է։ Հայաստանի ճանապարհաշինության մեջ 2023-ը եզակի է, նշում է Ավետիսյանը։ Աշխատանքները ձմռանը չեն դադարեցվել։ Փետրվարին 10-ից ավելի շինարարության մեկնարկ է տրվել։ Նախատեսում են 17 միլիարդ դրամի վերաբաշխում կատարել ծրագիրն ամբողջ ծավալով իրականացնելու համար։ Ռոզա Խաչատրյան, Սերինե Սերոփյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։